Իգե 400-500 կապված, ես մատուցում ճիշտ է, 400-ը են կարա լինի, որ օրինակ մենք ինչ-որ բան գեթով անենք ու տենց բան չի լինի մեզ 400 բերի, իսկ 500 կարա լինի, երբ որ post ենք անում, որը արդեն կա։ Չէ, вообще, եթե նայել եք այդ error կոդերի մասը, իրանք range-երով բաժանված են, միջև 100-ը ինչ-որ տեսակի համար է, 200-ից 300-ը կոնկրետ տեսակի ու տենց անընդհատ, ուրեմն 400-ից 499 range-ը նախատեսված է ոնց որ user-ական սխալների համար, այսինքն սխալ ինֆորմացիայի ուղարկել, ստանալ, չստանալ եւ այլն։ 500-ից վերև error-ները նախատեսված են այսինքն պատասխանող կողմի համար, սերվերական error-ների համար։ Այսինքն քո ճիշտ արած request-ին կամ քո սխալ արած request-ին սերվերը չի կարող պատասխանի ինչ որ պատճառով, ցանկացած բան դեպք որ սերվերն է մեղավոր որ քեզ չի կարող պատասխանի, այդ դրանք 500-ից վերև է handle արվում։ Մի հատ էլ ասա։ Երբ որ գեթով մի բան ենք search տալի, որը չկա, հա, մեզ 400 չէ բերում։ 400-ական, Իսկ երբ որ post ենք մի բանը անում, ինչ-որ info, որը արդեն կա, այդ վաղ 500 չի բերում։ նայած ոնց է կազմակերպած, եթե դու ուղարկել ես սերվերը չի կարացել այդ ինֆորմացիան մշակի, դա սերվերի մեղավորությունն է եղել։ Այդ դեպքում 500-ականով է պատասխանելու։ Եթե սերվերը կարացել է ճիշտ հասկանա քո ուղարկածը, բայց այդ դեպքի համար իր մոտ կոնկրետ ինչ-որ բան է նախատեսված, այդ դեպքում կարա 400-ականով պատասխանի։ Այնտեղ կա կոնֆլիկտների մշակման կոդեր 405, 406 կարծեմ 406, կոնֆլիկտները 406-ով կարաս մշակես, այսինքն պատասխանես, որ կամ դա դատայի կոնֆլիկտ է, կամ սերվերը արդեն զբաղվում է դրանով ու երկրորդ անգամ պետք չի նույն request-ը ուղարկել։ Բայց այդ բոլոր կոդերի մշակումը, այսպես որ կոչված error handling-ը պիտի կոնկրետ կազմակերպած լինի, թե չէ սերվերը անընդհատ նույն բանը կպատասխանի ու դու չես հասկանա, որ դեպքի համար որն է ստանում։ Հա, այդ դեպքում կպատասխանի, որ դու ես մեղավոր, դու սխալ բան ես ուղարկում ինձ, հա։ Ինչ տարբերակներ։ Օրինակ 404-ն է, տակը պատճառները ինչ կարա լինի։ Ինչ կարա լինի, ոնց որ ամեն դեպքի համար, ամեն error կոդ ոնց որ ունի իր error message-ը, հա, կամ вообще error չեն ասում են status code ու status message։ Անկախ ամեն ինչից, ինքը այդ երկու field-ը ոնց որ default կա միշտ։ Հա, կարելի է override անել իրան, մշակել, ասենք այդ message-ը մեծացնել։ Հա, բայց դա շատ վատ պրակտիկա է, շատ չի կարելի, որովհետև չգիտես ոնց որ քո օգտագործող կողմը կարա այդ լեզուն նորից հետ թարգմանի։ Չէ, դե API-ը ինչ որ մի հատ client application օգտագործում է, չէ՞։ Այդ client application-ի մասին է խոսքը։ Օրինակ մի համակարգ, որտեղ ես կարող եմ տարբեր դերերով մուտք գործել, թե ղեկավարի օրինակ թե իր աշխատակցի։ Երբ որ ես երկուսը բաց եմ անում դերերը ու ղեկավարի
օրինակ ղեկավարի կողմից մարտադրվում է աշխատակցին։ Ու երբ որ այս աշխատակցը մուտքի են գործում մարտադրված այդ օրինակը, չգիտեմ, հայտը ինչ է, ուզում կլիկ անեմ, ինքը ասում է 404-րդ, ինքը տակա ասում է ինչի, որ դուք սխալ դերով եք ենթադրենք մուտք գործել, եղել են սխալ դերով եք ցանկանում գործողություն կատարել, թե չէ, ամբողջը հայեր են։ Ուզում եմ հասկանալ դա օքեյ է։ Okay է, որովհետև դա front-end-ն է կազմակերպում քո համար, դա API-ը չի անում, հա? Հա։ Front-ում գրած է կոնկրետ լոգիկա, որ եթե այս route-ին request անես, ստանաս այս error կոդը այս message-ով, մարդուն redirect կանես այս ինչ տեղը, որտեղ արդեն պատրաստի content կա, հա? Էլ Ես չհասկացա Standard Communication Protocol System, SPMS։ SOPA։ Հա։ SOPA։ SOPA։ SOP, Հա։ Հա։ Type-ն ու ինքը ոնց որ այդ massive testing-ն է, ես մի քիչ Ես էլ հարցը ոնց որ լավ չհասկացա։ Ինչ է սովը։ Սովը տեսակ է, API-ի։ Ուրիշ բան, հա։ Դա նույնն է։ Չերոցորից չեն ասում։ Այն REST SOAP, TC։ SOPA։ Որպես API type-ի մեջ, interoperability testing, դրա մեջ է մտնում այդ SOPA-ի test-ի process-ը։ Իսկ SOPA-ն ինչ էր։ Ինքը սենց է, Standard Communication Protocol System։ Ինքը ոնց որ XML եւ չգիտեմ ինչ է Standard Communication-ի Protocol System։ Հա, բայց ինքը SOPA, սենց է գրած այդ ինչ-որ XML-ների, չգիտեմ ինչ է կապած բան է։ Standard Communication Protocol։ Բայց այդ սովն է։ Ես այդ վիդեոյի մեջ եմ ասում։ Որտեղ վիդեոյի մեջ էր XML։ Չէ, ես նյութեր եմ կարծացել։ Հիմա վիդեո չբացած։ Խիչը բացեց։ Չեմ կարող ասել, ինչ որ ասում եմ վճարի եղել են ինչ արած ինչ ստացել։ Trial of the transfer։ Trial of the design Չէ, ես որ շկարարում եմ։ Դե տենց չի կարելի, պիտի ասես ուրեմն, եթե տենց բան կա, այդ վիդեոն տենց 3 օր մանեմ եկել այդ կուրսը, որ հենց այդ էր պետք նայել, էլի։ Այդ SOPA-ով ոչ մի բան չեմ գտնում, ես չգիտեմ բացարձակ այդ ինչ է։ Բայց ինքը նույնն է։ Այդ սովը վիդեոյի մեջ sense է բացում Simple Object Access Protocol։ Հա, այդ SOP-ն է։ Դա SOAP-ն է։ Այդ կոնկրետ ձև է API-ի, հա, մի հատ տեսակ է ոնց որ REST-ը, ու ինքը կոնկրետ շփվում է հենց այդ մի պրոտոկոլով։ Հա, այսինքն դա մեսեջների փոխանակման բան է, պրոտոկոլ է։ Այսինքն ասում եմ, այդ XML ֆայլում կարելի է գրել միանգամից մի քանի գործողություն, որ կանես սա, այդ ամբողջը ուղարկել մի հատ request-ով ու server-ը հերթով իր ոնց որ գոյությունն տենց գաղափար queue-ա կոչվում, հերթ, հա? Այդ հերթի մեջ է լցնում այդ ամեն ինչը ու հերթով անում է։ Բայց եթե ոնց որ շատ է իր առավելություններն ու թերությունները, հա, ու տնայինի մի հատ ամբողջ մաս պիտի նվիրված լիներ դրան, թե խի մեկը օգտագործել մյուսը չէ ու հակառակը։ Այս դեպքում ինքը նախ ծավալով շատ մեծ ալնում բոլոր request-ները համեմատած REST-ի, հա, ու միշտ performance-ի խնդիր ալնում SOAP-ով աշխատելուց։ Ու անընդհատ պետք է այդ օպտիմիզացիան ոնց որ բարբերական բնույթ կրի։ Այսինքն ամեն մի հատ նոր request-ից հետո մի հատ պետք է մտածել ոնց դա օպտիմայզ անել։ Օրինակ կոնկրետ կարող լինի, որ, չգիտեմ, երբ որ
REST օգտագործելուց դու հատ պետք է ասես, որ գիտես ինչ կա այս user-ին create-արա, հետո չգիտեմ, այս user-ին տուրը այս access-ները կամ իրան մի հատ էլ տեղափոխի այն մյուս տեղը, սոփում դու կարաս այդ ամեն ինչը միասին ուղարկես, վերջում էլ ասես դե այդքանը որ անես, այս user-ին կջնջես։ Հա, այսինքն ինքը կգնա user-ին կսարքի իր մասին ինչ որ data copy կանի, չգիտեմ ինչեր կանի, վերջում կջնջի, քեզ կասի okay։ Բայց երբ որ իր այդ հերթական քայլերից մեկում ինչ որ issue լինի, որի համար կոնկրետ գրած չի թե այս դեպքում ինչ անել, ինքը քեզ կպատասխանի մի հատ error message-ով ու դու կյանքում չես իմանա քայլերից որ մեկում է ինքը crash եղել ու արդյոք ամենավերջինները թե հենց առաջինն էր։ Կարաս ունենաս էլ։ Հիմա նայ ցանկացած API testing process-ի համար միշտ ոնց որ խիստ պարտադիր է իր documentation-ը։ Հա, այդ documentation-ով կարելի է ամեն ինչը կարելի է հասկանալ։ Սկսած endpoint-ներից, պարամետրերով, օրինակներ, ինչ որ չգիտեմ, ասենք JSON body-ներ, authorization-ի պրոտոկոլներ, ինչ authorization-ը պետք է օգտագործել, չգիտեմ, աշխատում է access token-ներով, չի աշխատում եւ այլն, եւ այդ ամեն ինչը պիտի միշտ գրած լինի, որովհետեւ քանի որ ինքը տեսանելի չի որպես այդպեսին, հա, այսինքն գոյություն ունի այդ API-ը, հասանելի է, բայց քեզ access point-ա պետք դրան։ Դրա համար այդ ամեն ինչը մանրամասն գրվում է։ Request-ի type-երը, հա, թույլատրվող պարամետրների տեսակները, երկարությունները եւ այլն, ոչ ոք ամեն ինչը գրած է։ Ու նաեւ պիտի կոնկրետ գրած լինի error handling-ի մեխանիզմները։ Հա, այսինքն հասկացանք, որ սրանք ընդունելի պարամետրերն են, իսկ հակառակ դեպքում ու այդ բոլոր հակառակ դեպքերը պետք է թվարկած լինեն։ Եթե չէ, պիտի իմանաք, որ, չգիտեմ, հակառակ դեպքում default միշտ ուղարկելու է, չգիտեմ, 403 կամ 404, որ շարունակեք ձեր տեստը այդ ուղղությամբ։ Հա, այսինքն մի հատ ինչ որ հակառակ դեպք պիտի գոնե նկարագրած լինի։ Այսինքն ասած լինի, որ չգիտեմ, ունենք 4 պարամետր, որից երկուսը պարտադիր են, երկուսը optional են, ու պարտադիրներից մեկը չուղարկելու դեպքում, հա, պիտի լինի sense։ Եթե չէ, հակառակ դեպքում սերվերը միշտ պատասխանելու է 500։ Այդ ոնց որ approach-ը, որը պետքա ընտրել։ Հա, այսինքն հա, եթե քեզ պետքա կոնկրետ դեպքեր փորձես, որը չես կարող front-end-ից փորձես, այդ դեպքում իհարկե ուրիշ ձև չկա։ Եթե չգիտեմ, API-ը ավելի շուտ է գրվում, քան front-end-ը, կարելի է API-ը նախորդ ստուգել, հա, որ հետագայում համոզված լիներ, որ բոլոր խնդիրները ինչը որ կառաջանա, միշտ ֆրոնտական առնելու։ Հա, կամ չգիտեմ, այսինքն ըստ անհրաժեշտության պետքա ճոկեք, եթե ձեզ հարմար է սարքել նախորդ միջև API-ը պատրաստ կլինի, դաժե մեզ օրինակ request-ներ է գալիս, որ չգիտեմ, մի ամիս հետո ունենալու ենք 10 հատ նոր endpoint ու իրանց դոկումենտացիայով, հա, մենք այդ endpoint-ները նախորդ սարքում ենք մի հատ Postman-ի suite-ում, պահում ենք, երբ որ դրանք պատրաստ են լինում, մնում է ընդհանրապես բացած մի անգամ կլիկ անես, տենես աշխատած թե չէ։ Այդքան բան, որը շատ ոնց որ հեշտացնում է կյանքդ։ Հա, այսինքն այդ ընթացքում, որ դու հավաքում ես այդ request-ները, այդ ընթացքում արդեն քո համար բարձ է դառնում։ Բայց դե մի հատ պարամետր ունեմ, որ չգիտեմ, էս mandatory է թե optional է, հա, կարելի է հարցնել, որովհետև եթե դու չգիտես, տվյալ developer-ն էլ հաստատ չգիտի ու որպես այդպեսին հիմնականում, հա, այդ backend support անող ծրագրավորման լեզուների մասին եմ ասում, default вообще variable սարքում ես, ինքը default լինում է mandatory։ Հա, այսինքն եթե դու ուզում ես դա optional լինի,
պիտի գրես, որ կողքը ինքը optional է։ Իսկ ոչ մեկ տենց պրոստը տակ չի գրի, որ optional է, հա, այսինքն ինքը հաստատ գրելու է դա required field որպես, դու հետո optional-ը ուղարկելու ես, չես հասկանալու ինչ եղավ։ Այդ в общем ամեն ինչը բերում ենք միշտ դեպի այդ որ այսպես կոչված այդ early testing approach-ին, հա։ Մենք մյուս դասին այդ 7 բանի պրինցիպների մասին խոսալու ենք մանրամասն, բայց այդ մոտեցումը որպես այդպեսին տանել ամեն ինչը ինչքան հնարավոր է շուտ, հա, որ point-ը ավելի շուտ է քեզ հասանելի այդտեղից ստուգել, միշտ ձեռ է տալիս։ Որովհետև հիմնականում սարքվում է կամ երկուսը իրար հետ, հա, API-ն ու front-ը իրար հետ, կամ API-ը մի քիչ ավելի ոնց որ առաջընկած առնում։ Development-ի առումով ոնց որ այդ ավելի հարմար է երևի կամ չգիտեմ ինչա, բայց տենց է ստացվում միշտ։ Շող թարգեք այդ մյուզիկը էլի։ Ես ինչ հասկանեմ, որ դա կոդից է, API-ից է։ Դե նայեց ինչ ես արել դու։ Այսինքն միանշանակ չի, որ այդ error-ները գալիս են, որ հրահանգից սխալ, դա API-ից կապում։ Այդ սխալ հրահանգը մի քիչ լավ չեմ հասկանում։ Օրինակ, եթե ես ինչ-որ բան եմ ասում, ինքը պետք է լացի ինչ-որ բան, ինձ գալիս է error։ Դե կարող է ճիշտ է, որ error-ը տալիս։ Չէ, սխալ է, որ error-ը դա։ Այդ սխալը դու պիտի investigate անես, դա user-ի մեղավորությունն է, թե user-ը ամեն ինչ ճիշտ է արել, API-ը չի կարող պատասխանի։ Այսինքն API-ի խնդիրն է, թե user-ը ճիշտ է անում։ Հա, միշտ։ Կոդի խնդիր չի դա։ Դե API-ը կոդ է, էլի։ Չէ։ Հա։ Вообще, լավ, մի քիչ էլի կարող չեմ վրացում, в общем, ցանկացած խնդիր միշտ ոնց որ վերևի level-ից սկսած investigate ես անում, հա։ Դա կարող front-ից լինի, թե չէ։ Եթե չէ, գնում ես մի layer ներքև, դա կարող է API-ից լինի։ Եթե չէ, նոր դա ուրեմն backend-ի սխալ է կամ դա database-ի սխալ է։ Այսինքն գնալով իջնում ես, հա, այդ investigation-ի ճիշտ ուղին է դա։ Կարաս գնաս մի անգամից ամենատակի level-ից սկսես, հա, օրինակ database-ից սկսես։ Տենաս, երբ որ դու insert ես արել, հետո error ես ստացել, այդ insert-ը եղել է քեզ պատասխանելու ընթացքում սխալ բան պատասխանել, թե insert-ը չի եղել։ Բայց դու ոնց որ տենց անընդհատ վերև ներքև ես անելու ու ոնց որ ավելի երկար կարող է տևի։ Դրա համար մի հատ տենց ուղղություն պիտի ընտրես, այսինքն պիտի սկսես քո պրոյեկտի experience-ի վրա պատկերացնել նմանատիպ error-ները քո մոտ հիմնականում ինչից են ելնում։ Դե հիմա հա, օրինակ, հա, form ես լրացրել, հա, form-ը submit ես արել, քեզ ասել է որ submit է եղել, բայց վաղը բացում ես այդ form-ը չկա։ Գոյություն չունի տվյալ form-ը։ Ինչից կարա լինի խնդիրը։ Չէ, հենց կոնկրետ տենց մի հատ օրինակ ենք նայում։ Ունես ձեր ինշուրանսի պրոյեկտը։ Սարքել ես quotation-ը, հաջորդ օրը չկա։ Կա հաջորդ օրը չէ, սարքել ես, save ես արել, ասել է save եմ եղել, գնացել ես search ես անում, գոյություն չունի։
Հիմա front-ը քեզ ասել է որ ճիշտ է արել, չէ՞։ Այսինքն front-ից API-ը ինչ որ մի բան պատասխանել է կամ չի պատասխանել։ Հիմա եթե դու այդ API-ից endpoint-ը call անես, ինքը քեզ սխալ բան պատասխանի, նույն format կարաս սարքես JSON, ինքը JSON-ը վերցնում, չէ՞։ Այդ form-ից data-ն լցնես JSON-ի մեջ API-ի միջոցով ուղարկես, եթե API-ը էլ քեզ ասի որ save է եղել, ուրեմն backend-ը չի կարող save անի ու սխալ բան է պատասխանում API-ի միջոցով, հա։ Այդ արդեն գնում է ոնց որ backend-ական խնդիրների մեջ։ Հակառակ դեպքում, եթե քեզ ասում է որ, չգիտեմ, չեմ կարացել save անեմ, բայց front-ը քեզ ասել է որ save է արել, ուրեմն front-ի խնդիր է։ Դրա համար եմ ասում, ոնց որ քեզ ամենատեսանելի level-ից պիտի սկսես, ինչքան հնարավոր է, ոնց որ մոտ։ Հա։ Դե իրականում կարող լինի երրորդ պատճառը համել, հա, այսինքն backend-ը չի կարող իր գործը անի, բայց okay է պատասխանում API-ի միջոցով, front-ը էլ քեզ okay ցույց է տալիս։ Հա, չգիտեմ, database-ը փչացել է, այդ case-ը handle արած չի, այսինքն backend-ի լոգիկայում չկա գրած, որ եթե database-ը անհասանելի է, այդ բանին չես կարող insert անես, պիտի ուղարկես s error message-ը։ Հա, մի տեղ էլ մեկը hash default-ում գրել է միշտ պատասխանի okay։ Հա, բոլոր անհավանական դեպքերում պատասխանի okay։ Հիմա քեզ այդ անհավանական դեպքում պատասխանում է okay, API-ը ճիշտ աշխատում է, front-ը ճիշտ աշխատում է, просто database չունես այդ բանին։ Հա, այսինքն եթե խնդրին մոտենայր ուրիշ կողմից, դու գնայր ամենաառաջի հերթին փորձեիր database-ը access անես, կտենայր որ database չունես, ոնց որ վրաս կերևար այդ խնդիրը։ Բայց եթե դա չլիներ, հետո պիտի գայիր մի հատ էլ API-ից call աներ, API-ից քեզ կպատասխաներ, ու դու կհասկանայիր, որ backend-ի տրամաբանության մեջ էր սխալը։ Այսինքն 4 քայլով կգտնեիր։ Դրա համար ոնց որ մոտեցումները պիտի կոնկրետ ինչ որ ամեն դեպքի համար կամ իմանաս ոնց պիտի անես, հա, այսինքն այդ experience-ի հարցը զուտ ու հենց քո պրոյեկտի experience-ի ոչ թե առհասարակ, հա, այսինքն քո ամբողջ կյանքի experience-ում կարա միշտ ֆրոնտական խնդիրներ լինի, միշտ։ Քո մտքով դաժե չանցնի, որ, չգիտեմ, backend-ում ինչ որ սխալ կա կամ հա տենց ինչ որ անհավանական case, այսինքն, չգիտեմ, database-ը անհասանելի է այդ բանին։ Նամանավանդ, երբ որ cloud-ով եք աշխատում, cloud-ում լնում է շատ տենց բաներ, որտեղ ոչ մեծ կամպանիաները մեկ-մեկ շատ կատաստրոֆիկ սխալներ են թույլ տալիս։ Տենց էլ ուրիշ գտնելու մեթոդներ է պետք մտածել։ Հա, այսինքն այդ բանին չի աշխատում, հետո սկսում է աշխատել, պետք է այդ պահը investigate անես, ինչ կարող եղած լիներ այդ պահին։ Այսինքն եթե քո մոտ application-ը ինչ որ խնդիր է ունեցել, դու պիտի ունենաս տարբեր monitoring-ի գործիքներ, չգիտեմ, ասենք ինչ որ tool-եր, որոնք անընդհատ կարան քեզ հուշեն այդ բանին քո application health-ի մասին ինֆորմացիա, հա, միշտ եթե ոչ այդ պրոյեկտը հայերեն ասած գրդոն չեն արել, միշտ կարելի է գտնել պատճառը։ Ճիշտ է, մեկ-մեկ շատ երկար է տևում ու այդ ընթացքում սաղ իրար միս են ուտում, բայց միշտ գտնվում է վերջում պատճառը։ Ինչ որ բան ես միացնում, սերվիս ես միացնում, որ նայի երբ դատաբազը օֆլայն է։ Cloud-ներում շատ հեշտ է կազմակերպած դրանք, օրինակ Amazon-ի web server-ը կամ Google Cloud պլատֆորմը կամ Azure-ը ունեն իրենց բազմաթիվ հազարավոր monitoring-ի tool-երը, տարիներով փորձարկված, իդեալական աշխատող, կա տարբեր տեսակի notification-ների մեխանիզմներ, alert-ներ եւ այլն, եթե դրանք ճիշտ config անես, որը մի քիչ համ DevOps-ական գործ է, համ solution architect-ի գործ է, երբ որ դրանք ճիշտ սարքած է, դու ոնց որ անընդհատ ձեռդ pulse-ին է application-ի, հա, դու չես կարող բաց թողես այն պահը, երբ որ application-ը վարի գնաց ու դու չգիտես դրա մասին։ Դաժե կարելի է նախորոք ինչ որ info ստանալ։
հա, այսինքն եթե request-ները սկսել է դանդաղել, եթե մի հատ, չգիտեմ, 5 րոպեն մեկ ինչ որ բան սերվիս ունես աշխատող, որը 2 անգամ անընդմեջ չի աշխատել, այսինքն 10 րոպե է դու խնդիր ունես ու դրա մասին կիմանայիր օրինակ հաջորդ օրը քեզ notification կարա գա mail-ով, SMS-ով, ինչով ասես, կարաս config անես մի հատ ինչ որ ռոբոտ զանգի քեզ այդ պահին։ Այսինքն այդ մեխանիզմները ոնց որ սարքել են մարդիկ, դրա համար շատ հարմար է այդտենց cloud service-ներից օգտվելը։ Կարող է մի քիչ թանկ է, մի քիչ դեպքեր կա, որ շատ ավելի էժան է, բայց ոնց որ մարդկանց կյանքը հեշտացնելու համար են սարքել։ Вообще տեստինգի իրականացնելը ընդունված է ասել test execution, իմպլեմենտացիա կարան ասեն, в общем, ինչին ասես կարան ասեն, չգիտեմ։ Ասում են մեկ-մեկ, օրինակ մենք ասում ենք component level tester-ին, որոնք ավտոմատ tester են, ու հիմնականում կա գրած, ասենք մենք ենք տենց սարքել, ունենք 3 template tester-ի, որտեղ մեր մոտ ոնց որ սարքվում են 3 տեսակ feature-ներ առհասարակ պրոյեկտում, հա, կա 3 type tester-ի, որոնց ամեն անգամ պետքա նորովի implement անել, հա, այսինքն նոր պարամետրերի համար սարքել նույնից։ Կարաս այդ դեպքում այդ տերմինը օգտագործես, բայց ենթադրում եմ, որ մարդը, ով որ տենց է ասել, մի քիչ կարող է ուրիշ բան նկատի ունենա, իմ ասածը մի քիչ շատ ուրեմն հա, ենթադրում եմ, որ test execution-ն է, որտեղ այնտեղ կոնտեքստում կարծեմ չկա տենց բան։ Հա։ Կիրառել, հա, երևի գրածը տեստերը կիրառել ինչ որ դեպքի համար։ User interface, user experience. Չեմ հասկանում հարցը Լիանա ջան, ոնց որ կոնտեքստն էլ պիտի ասես, որ իմանամ։ Հիմա տեսեք, ուզում եմ հասկանամ UI UX-ը API-ի հետ ինչ կապ ունի։ Հա, ինքնազան եթե user interface-ում ես ինչ-որ բան եմ անում։ Հա, տիպը որ ինչ-որ info եմ կանչում, ինքը գալիս է։ User interface-ում դա է։ Օրինակ։ Երևի, չգիտեմ։ Չէ, UI UX-ը չեմ կարծում, որ հա ինչ որ կապ ունենա, չգիտեմ, արի կազմակերպենք նենց լինի, որ դու այդ LinkedIn-ի կուրսը նայես, հա, ավելի լավ է, քան ընկնես մանգաս։ Ուղարկի մի հատ այդ վիդեոն, այդ պահը ուղարկի մի հատ լսեմ։ Հա, user experience-ը առհասարակ չեմ կարծում, որ ինչ որ զուգահեռներ կարա ստանես, բայց դա ոնց որ բան է, ենթադրություն կարա լինի, հա, հիմա ասեմ, որը вообще իրականությանը չի համապատասխանում, չէ, բացարձակ կապ չունի։ User interface-ը ու user experience-ը դա մի հատ ուղղվածություն է, որը ուսումնասիրելով մարդկանց հարմարավետությունը, հա, սարքում է քո ինտերֆեյսը նենց, որ մարդկանց դուր գա ու հարմար լինի օգտագործելու համար, այդքան բան։
կարող է գոյություն ունի աշխարհում տենց մի հատ approach, որը ուսումնասիրում է API-ների experience, հա, բայց չեմ կարծում, որտեղ միշտ ամեն անգամ, երբ որ դու նոր պրոյեկտ ես անում, դու ունենում ես մի հատ լրիվ նոր բան։ Կապ չունի, նույն application-ից երկու հատ տարբեր թիմեր գրեն, այդ կոդերը երբեք չեն համընկնելու։ Հա, լրիվ նույն requirement-ը 12 տարբեր մարդու իրանք ինչ որ բան անեն, դրանք вообще նույնը չեն լինելու։ Ցոր միշտ բանը, տենց ամեն պրոյեկտի կոդ ձյան փաթիլի նման է, հա, որտեվ գրող մարդը ունի իր ձեռագիրը։ Մարդիկ հենց հատուկ ունեն իրանց ավտոգրաֆները, որ թողում են կոդի մեջ, հա։ Փոփոխականների անուններից բռնած միջև ինչ մտքովդ կանցնի։ Այդ ինձ թվում է մի հատ էլ պիտի նայես այդ վիդեոն։ Այդ ոնց է մտքովդ անցնում, տենց չպիտի լինի, հա, այսինքն դու դրա այդ case-ը պիտի ունենաս գրած, որ այդ բանին մտքովդ չանցնի։ Որտեվ պիտի լինի տենց requirement, որ եթե մարդը, չգիտեմ, user-ը ջնջվում է, իր հետ բոլոր relation-ով ամեն ինչը պիտի ջնջվի, հա։ Եթե օրինակ, չգիտեմ, ես ունեցել եմ տենց experience Messenger-ի հետ, եթե user-ը ջնջվում է, իր info-ի մի մասը պիտի ջնջվի, հա, պարտադիր։ Պիտի ջնջես իր, չգիտեմ, ֆոտոները, անունը եւ այլն sense-նենց, բայց այն conversation-ները, որտեղ ինքը մասնակցել է, այդ conversation-ների մեջ իր username-ն էլ պիտի մնա, իր գրած message-ներն էլ պիտի մնա։ Հա, այսինքն կա կոնկրետ տենց պահանջ։ Դու ըստ դրա ոնց որ պիտի սարքես քո case-երը։ Այսինքն պիտի ստուգես, որ SSS տեղերում ջնջվել է, SSS տեղերում կա։ Այդ API դոկումենտացիայի մեջ պետք է լինի, որ user-ական request-ները սրանք են։ Հա։ Հեսա լավ մյուս կեսում կանենք, բայց այդ բանի ինչ էր, Telegram-ի API դոկումենտացիան կնենք, փորձենք կպնենք իրանց այդ բոտերին, հա, Telegram-ը ունի տենց բաներ, automatic reply-ի կամ չգիտեմ ինչի համար, ու կփորձենք սարքենք մի հատ մեր բոտը, ով որ կտա մեզ request-ների list, հա, ում հետ կարանք մենք սկսենք աշխատել։ Բայց ամեն մի հատ այդ API base URL-ից հետո եկող մի բան, դա կամ endpoint-ը, կամ եթե գրում ես հարցական ու ինչ-որ բան, այդ հարցականից հետոն պարամետրն է։ Դրանք ստանդարտ կոդի նման բառեր չեն։ Ինքը ասել որովհետև մարդու տվյալ է մանգալից, ասես գրում ենք search-ը։ Հարցական search չէ, Հա, բայց դեպքեր կան, որ հատուկ հենց տենց չի կարելի անել, հա, ինչ որ security ստանդարտներից ելնելով, պիտի հենց տենց գրած չլինի, այսինքն պիտի կոդավորած լինի այդ բոլոր request-ները, դրա համար այդ բառերը որպես այդպեսին քեզ URL-ում ցույց է տալու միշտ մի հատ sense hash արած կոդ, բայց ինքը իրականում սովորական բառ է։ Քեզ այդ բառը կարդալու համար պետք է իր կոդավորման key-ն, հա, այդ key-ով քո սերվերը encrypt անում, հասկանում է դա ինչ request էր։ Կարծեմ հեսա մի հատ փորձեմ, եթե երևա ցույց կտամ։
չէ, չեմ կարող ցույց տալ, որտեղ Facebook-ը սաղ փոխել է գրաֆների։ Ու вообще ոչ մի բան չի երևում հիմա այդ request-ների մեջ։ Բայց կարող է հանդիպի, հա, ձեզ տենց բաներ, մեկ ուշադրություն դարձրեք այդ URL-ներին, տարբեր տեղերում։ Այ, հա, այդ URL-ի endpoint-ն է կոդավորած։ Այսինքն այն մարդը, ով որ authentication չի անցել այդ application-ում, չունի իր token-ը, որը 99%-ում համարվում է հենց այդ encryption-ի key-ին, որը իրանից էլի ներկայացնում է տենց մի հատ վատ կոդ, հա? Այդ ամեն ինչը տենց մի քանի layer-ով մարդիկ կոդավորում են, որ երբ որ դու այդ link-ը ուղարկես ինձ ու ես այդ application-ում չլնեմ, չկարանամ տեսնեմ դա ինչ է։ Կամ եթե դա քո private information-ը, ոչ մեկ աշխարհում բացի քո device-ներից, որոնք նույն token-ով ավտորիզացիա եղած են, ոչ մեկ չկարանա դրանց access անի։ Docs-ի բաները կամ բաները կգնի, Google Docs-ի Հա։ link-ը Вообще маркетинг это чем сказать, Դա հա կոդավորման մեխանիզմներ է, որը ոնց որ security layer-ը ուղղակի։ Հա։ Օրինակ ես որ acceptance եմ իմանում, ինչ-որ error-ներ կամ վարժություններ, ես ունես URL-ը copy կանես, մեզ ասես։ Ու մեջը հետևին Որտեվ ենթադրում եմ, որ ամեն request-ի համար ինքը generate անում մի հատ նոր route, տանում այդ edge-ը դնում է այդ route-ի վրա, քեզ ցույց է տալիս, երբ որ պետք է որ դա այլևս չլինի, ինքը ուղղակի այդ route-ը ջնջում է, չի երևում այդ ինֆոն։ Հա, այդ էլ է մի հատ մոտեցում է էլի անվտանգություն ապահովելու։ Այսինքն API-ը ամեն անգամ քեզ ինչ որ բան ցույց տալու համար սարքում է մի հատ ոնց որ գեներացնում է մի հատ URL, որով դու կարաս միշտ access ստանաս դրան, իսկ երբ պետք է դա փակել, ուղղակի ջնջում է այդ URL-ը։ API-ի համար test case-եր գրել եմ ուրիշ ձևով, թե մի ձևով։ Ուրիշ ձև է լինում մենակ նրա համար, որտեվ step-երը դա քիչ, հա? Այսինքն քեզ պետքա միտեղ գրել այդ base URL-ը, այսպես ասած, հետո այդ endpoint-ը ինչ HTTP մեթոդ է, get, post, put, delete, upsert, չգիտեմ ինչեր ազարատ բան կա։ Ու մեկ էլ բան, test data-ի մեջ գրում ես պարամետրերը, ինչ ես ուղարկում։ Եթե կոնկրետ key value պարամետրերը կողքերը պիտի գրես, չգիտեմ, սա text-ը, սա թիվ-ը, սա data եւ այլն եւ այլն։ Եթե data ինչ ֆորմատով է data։ Հա? Մինչև endpoint-ի հասանելի դառնալը պիտի լինի իր մասին ինֆորմացիան, որի հիման վրա պիտի սարքեն այդ endpoint-ը։ URL-ները, սենց ասեմ, միշտ, ոնց որ միշտ կարաս իմանաս սկիզբը, հա, URL-ը ոնց է սկսում։ Սա որպեսզի տենց լավ երևա։ Հենց լավ է, չէ։ Այս ոնց որ իմ base URL-ն է, որը երբեք չի փոխվում։ Հա, այսինքն իմ API-ում ինչ endpoint ավելանա, միշտ սրա վրա է ավելանալու։ Որը այստեղ environment-ներով սարքած է։ Հա, ոչմ։ Փոփոխականներով դրած է, որ այս փոփոխականի տակ էս պետք է լինի։ Նույնը header-ներում, այսինքն իմ այս store-ով բոլոր request-ները ունենալու են իրենց API key-ը, որը միշտ էս է, հա, չի փոխվում երբեք։ Այս կոդն է։ Այս services անունն է, որովհետև ոնց որ բաժանված է երկու մասի, հա, ունենք մի հատ service, որ data է load անում, ունենք մի հատ service, որ data է տալիս։ Սա data load-ի մասն է, version 1-ն է, ոնց որ բոլորը գիտեն, որ հələ առաջի վերսիայի վրա ենք աշխատում, սա արդեն կոնկրետ
այդ endpoint-ն է, որը նոր սարքել են, հա։ Այս իրա ոնց որ այ սրա մի հատ արհեստական սարքած պարամետր է, հա։ Այստեղ ունենք մի հատ sync, մի հատ drop, այսինքն մի հատ սինխրոնայզերը ինչքան նոր ինֆո կա, մեկ էլ ունենք մի հատ drop, որ ինչ արել ես չես արել, սաղ ջնջի, в общем, գցի մի կողմ, թազա ենք բերում data։ Այստեղ չունեմ, բայց երևի միտեղ կունենամ, հա, body պարամետրով։ Այս պարամետրերից լիստն է, որը ինձ նախորոք ասում են, հա, այսինքն միշտ ես իմանում եմ, որ սա date time-ը ու required field-ը, սա date time-ը, required field-ը, սա string-ը ու optional-ը։ Հա, այսինքն ես գիտեմ, որ եթե ես sense աշխատացնեմ endpoint-ս, ինքը մեկը էլի աշխատելու է։ Եթե sense աշխատացնեմ, չի աշխատելու։ Հա, լավ, այս հասանելի է միայն բանի տարածքում, VPN-ի տարածքում, այս Telegram-ի API-ն է, կրանք սրան փորձենք, այս message-ը պիտի որ գնացած լինի ձեր նախորդ խմբի բոլոր ուսանողներին։ Ինձ էլ եկավ։ Շատ հաճելի է, որ մինչև հիմա աշխատում է։ Հիմա չենք կարող ուղարկենք, բայց կարանք նկարի URL ուղարկենք։ Հա, այսինքն հենց JSON-ի մեջ չի կարելի ինչ-որ ուրիշ բան դնել, ինքը հենց տենց text format է, հա։ Այս երկու մեսիջն է, որը տենց հիմա բոլորը ստացան։ Լավ, սրա մասին մի քիչ ուշ մարսել ենք այս API-ների մասը, հա, անցնենք առաջ։ Մի քիչ որ RCP-ից է խոսային։ Լավ, խոսենք։ Լավ, եկեք մի հատ ընդմիջում անենք։ Ես հələ որ չեմ կարող շատ խոսամ, շատ դժվար է ինձ, կներեք։ Este շատ online քաշիկցի դու չկասել չի դու ավետեղը ուրեմն installation-ը կիսետ է մնացել չէ միջև էր չարել էր մտեղ մի պահ օգտագործել եմ հետո փոշմանը ջնջել եմ never open դա գրած չէ հաստատ մտել եմ պրոստը ստե չգիտեմ խի տենց է գրում ոչ մի բան չի բերում ապկա ոչ մի տեղ չի տալու մենակ դա ու տեղած բացում 24 գիգաբայթ Steam-ով էի քաշե, բայց հետո նորմալ ջնջել եմ, էլի։ Steam-ը դուր է, բա։ Ջնջել եմ, Steam-ն էլ եմ ջնջել։ Դե Steam-ը դիր, նորից Steam-ը քաշեմ։ պիտի սրան տենա։ Так, ժողովուրդ,
Մի հատ ես պիտի փորձեմ հիմա control shift ing record screen record В общем Telegram-ը սարքել եմ մի հատ sense բան, մի հատ հիմնական bot ոնց որ որը սարքում է bot էր։ Հա։ Այս էլի ավտոմատ աշխատող մեխանիզմ է, նույն ձևի հրամաններով, ոնց որ կա մի հատ bot սարքող bot, այս bot father-ն է։ Հա։ Հիմա հետո տանը կպարզեք mother-ը կա, թե չէ։ Բայց դե հիմա չգիտեմ ոնց է այդ process-ը լնում, չէ լավ գիտեմ, տենց պապա մամայով չեսի։ Մի հատ bot-ը, որը ինչ որ կոնկրետ հրամանի դեպքում execute-ը անում կոնկրետ ուրիշ հրամաններ։ Հա, որ բացում եք, ինքը suggest-ը անում, որ առաջի հրամանը, որ ուղարկում եք, պիտի լինի ինչ, start, հա, start արել եմ արդեն։ В общем, անում ենք new bot։ Slash գրեմ new bot, հա, այստեղ ինքը ինձ հրամաններ ցուցակ չի բերում։ Պիտի ոնց որ start անես միշտ, բայց եկեք բան անենք, հա։ Եկեք հիմա մի հատը ոնց որ սարքենք, հետո ոնց որ տանը կայֆovat կանեք ինչքան ուզում եք։ Okay, հիմա մի հատ անուն պիտի դնենք։ Կարանք դնենք Okay. Username-ը սարքեցինք, ասում է, չէ, ասում է պիտի վերջում լինի գրած bot։ iSense Լիմա Սարքեց այս մեր bot-ը տարավ դրեց իր սերվերում, հա, ու մեզ վերադարձրեց իր URL-ը։ Այս մեր bot-ի base URL-ն է, այսինքն սրանով միշտ կարանք access ստանանք դրան։ Ու ասում է, որ պետք է օգտագործենք կոնկրետ այս HTTP API key-ը, հա, որը token է հանդիսանում ավտորիզացիայի համար։ Այսինքն այն մարդիկ, ովքեր չունեն սա, ոչ մի ձևով չեն կարող access ստանան այս API-ին։ Սա ստանդարտ security protocol է։ Եթե չեք սարքում public API, ինքը պիտի ունենա ինչ-որ authorization-ի մեթոդ, հա, որ ամենտեղ տենց է։ Դաժե public API-ները սարքում են կոնկրետ ավտորիզացիայի մեխանիզմով, որ ուղղակի լինի դա։ Հա, այսինքն ամեն մեկի համար չի դա public-ը, հա, բայց ոնց որ տենց չենք բաց վրախ թողում գնա։ Okay։ Իսկ որպես այդպեսին մեզ առաջարկում է, որ գնանք կարդանք այս մեր սարքած bot-ի API-ի դոկումենտացիան, որը ընդհանուր է բոլորի համար, հա։ Вообще ինչ կարա անի մեր bot-ը որպես այդպեսին։ Ստեղ սենց շատ երկար բարակ լալալուլու գրած է ամեն ինչը, բայց մեզ հետաքրքիր է, թե ոնց կարանք authorize լինենք ու ոնց կարանք request-ներ ուղարկենք իրան, հա, թե Telegram-ը ոնց է հորինել այս ամեն ինչը, հենց հիմա ոնց որ չենք ուզում իմանանք։ Okay։ Ասում է, որ պիտի ունենանք բան, token-ը մեզ ուղարկած է, must be served on HTTP եւ այլն, հա։ Ու ասում է, որ ձեր request-երը պիտի sense լինեն, հա, այսինքն
այս token-ը պիտի լինի URL-ով պարամետր։ Նոր դրանից հետո իր մեթոդների invoke-ի հնարավորությունը կլինի։ Հիմա պայմանավորվել ենք, որ ոնց որ սաղով նայում ենք ստեղ, հետո տունը ոնց ասում եմ Telegram-ի բառը միատեկը բացես։ Այս հեսա կուղարկեմ։ Գրում եմ father բերում։ Դա մտել ենք։ Դրանից հետո։ Ինձ ստարտը դալի հենց մտնում։ Հետո start, հետո create new bot։ Հետո ենք արել։ One-ն է սարքեն գրում, բայց վերջում bot որ։ Ստարտ չեմ գրել, բայց կարդիոն եմ։ Բայց հիմա ուրիշ բան Որ այսինքն երկու հրաման է իրար հետևից։ Start ու new։ QA կուրս Այս անունն է հարցնում։ Good-ը ասում, հետո մի հատ էլ է, չեմ մի բանը գրել։ Հա, որտեղ ստեղ ասում է, որ մեկն էր։ Բոտը չէի գրել։ Հա, ես edit արեցի, տես edit-ի դա։ Ես վերջում bot չէի գրել, ինձ ասաց, որ в общем պիտի bot-երի անունները պիտի վերջանա bot բառով։ Բայց հիմա մի քիչ բան ուրիշ եմ արել, մեզ կխանգարի։ Իսկ դե Հիմա բոլորս աշխատելու ենք սրա վրա։ Հա, այս հեսա սաղիթ հետ շեյր եմ անելու, ինձ ոնց որ բան չի անելու, էլի։ Ես չեմ օգտագործելու հետոսը։ Անունը գրում ես, անունից հետո գալիս է congratulations-ը, ասում է դե կարող всё, սարքեցի։ Հիմա կարաս գնաս օգտագործես ու գոյություն ունի ստանդարտ հրամանների։ Չի բերում էլ։ Բանը շնորհավոր։ Հեսա կգնայինք, ուրեմն ուրիշ մի բան պիտի ասի։ Այս իրանց բոլոր պարամետրերի հնարավոր պարամետրերի լիստն է, հա, այսինքն ինչ հնարավորություններ է вообще առաջարկում այս կոնկրետ bot-ի API-ը արդեն, որը ընդհանուր է բոլորի համար, կապ չունի։ Ես սարքեմ, դու սարքես, մյուսը սարքի, սա ունենալու են նույն հնարավորությունների package-ը, որտեղ ինքը ստանդարտ սարքած մի հատ մոդել է, որ ամեն նոր սարքվող bot-ի վրա apply ալնում, այդ անունով դառնում է հասանելի ինչ որ կոնկրետ սահմանափակ մարդկանց։ Թե ոնց իրան հասանելի դարձնենք, հեսա կսարքենք մի հատ Telegram-ի chat բոլորով, այս մեր bot-ին կպցնենք այդ chat-ում, որ ինքը serve անի մեր chat-ը, հա, ու հետո config կանենք ոնց ուզում ենք։ Այս կոնկրետ bot-ի update-ներն է, այս get updates, թե որտեղ որ կպցրել ենք այդտեղ ինչ update-ներ են եղել, message գրել է, ինչ որ մեկը չի գրել, բոլոր գրած message-ները, ինչ որ մեկի գրած message-ները։ Այս ինչի են արել Telegram-ը։ Հավեսի։ Այս feature-ը, որ մնացած ոչ մեկ չունի, իրանք ունեն, հա։ Այս bot-երը շատ լայն կիրառվում են հիմա, հա, այսինքն ավտոմատ Պատասխանում եմ, որ գրում եք բարեձեզ ինչ որ կարող փոխենք message-ը դալիս։ Կարաք սարքեք դուք ձեր custom bot-ը, կպցնեք ձեր բոլոր chat-երին, հենց ձեզ ինչ որ մեկը ինչ որ մի բան գրի, հա, ինքը ավտոմատ reply անի, կամ չգիտեմ, ասենք սարքեք Russell-կը, որ չգիտեմ, մի բան մեկին ուղարկում եք, այդ մի բանը գնա սաղին, հա, ձեր հեռախոսի մեջ օրինակ կա սովորական smartphone որ զանգը կա, ինչ եք ուզում պատասխանել, գնում եք звонի փոժվել է, դրա նման մի բան, չէ՞, յարեք։ Այն չէ։ Հա, նու տենց այդ հա օրինակը նման էր։ Բայց սա ոնց որ մի քիչ ուրիշ բան է, որը սպეციფიկ Telegram-ական feature-ներ է առաջարկում մենակ։ Այդ էլ է, տենց bot-ը, որ պատասխանում է քեզ։ Օրինակ Amazon-ի bot-ին մինչև կարող ես մարդու միանես, կեժամ ասում է։ Հա։ Սարքել են նենց, որ ոնց որ ամեն ստից բանով չզանգես մարդու։
В общем, իրականում սա բավականին մեծ API է, պիտի եթե ինչ-որ մի բան ուզում եք անեք, պիտի մտնեք սա դոկումենտացիան կարդաք, հասկանաք ոնց կարաք դուք դա ձեր համար օգտագործեք։ Հիմա ես ուզում եմ սարքեմ մի հատ բան, մի հատ chat։ New group. Վարկյան, ես մի հատ Կան խաղերի մեջ է չէ՞ որ։ Հա։ Սարքում ես config ես անում, որ ինքը կոնկրետ ինչ-որ մի բան անի, ասենք չգիտեմ, անդա դաշտում վազի, դու պրոստը կրակ ես իրան։ Մի հատ հիմա ինչ պետք է անեմ։ Ուզում եք չափսա։ Որտե անոն ինչ է։ Մի հատ որ խնդրեմ ինձ add արեք ձեր Telegram-ներում, այն վերջի գրածը սա։ New contact կամ չգիտեմ, հա, երևի։ Միացած просто նամակ վար, չէ՞ Ինչ։ Երևի պետք չէ լինի։ Կա, բայց երևի հասանելի է մենակ կոնտակտների համար։ Հա, ուղարկեք save անեմ ձեր կոնտակտները, որ ավելացնեմ։ Բերես նկարը Spam եք անում ժողովուրդ։ Իվարկյան։ Մի բան գրենք զանգիմանը, որ Հա, ոնց էր, սաղ գրեցին արդեն։ Կոշիկը դեկրամ ուղարկի։ Դա մի վարկեն մի հատ մտածեմ ոնց անենք հեշտ լինի այս ամեն ինչը։ Так, add, invite group, copy link. Հիմա այս link-ով կարաք սաղդ կպնեք այդ chat-ին։ Մի անգամից ոնց ավելան։ Լաց
Աստրանով է։ Սաղին աստան է Հիմա channel-ը spam չենք անում smiley-ներով, իվարկյան, մի հատ հիմա նայում ենք ոնց է, բայց share չեմ անում էկրանս։ Հիմա նայում ենք how to connect Telegram bot to chat. Go to bot further bot and send command token. Հələ մի հատ նորից։ Bot further start, okay, new bot. Սարքեցինք։ Ստնդեց խնդալու բաներ կա։ Մի հատ վրան սխմի է ու աստացել։ Գնաց, ես գիտեի, որ այս դասը սենց անելու, բայց դե հիմա էտա։ Ուր կարավ այդ չատը, հեսա։ Ժողովուրդ մեծ մարդիկ եք, աղբերական մի արեք, սես ինչ է, աստված իմ,
Ես չգիտեի, որ նոր եք բացահայտում Telegram-ը։ Շատ լավ բան է։ Okay, have fun, ուրախ եմ, որ իմացաք, բայց всё։ Всё, լավ, վերջ։ Yes, very good. Yes, Так. Շատ հաճելի է, բայց всё լավ։ Այո, վերջ։ Հա։ Պետք է, բայց ուզում եմ թողեմ վերջում անեմ, որ հիմա Այս հետևա ուղարկած է, պիտի լինք լներ, բայց հա, կարելի է կոպի անել։ Սանունը վերև է, դիալոգների վերև է, որ սրճի կերպը։ Ամբողջը թե մենակից առաջի Ես տակ էդ որ գրած, ասի մեր բոտի երկրորդ։ Այդ t.me-ին Telegram-ի base URL-ն է, շարունակությունը bot-ի անունն է։ Իսկ այն վերևին է, ինքը վերջը։ Այդ այս token-ն է։ Նորն եմ դնում սրճում։ Ինչ սարք։ Չէ, սրճում թմին ես դնում, որ այդ բոտը մեր Նամեկս մեր մոտից տաղն ենք, տալի այդ մոտը։ Չէ, պետք չի, արել ենք, մի անգամ ենք անում ամեն ինչը։ Հետո տունը ամեն մեկը ձեր համար կսարքեք, քիչ կայֆավատ կանեք։ Չէ, պետք չէր, բայց ոնց որ սաղը հավեսի եք ընկել։ Իսկ այն վերևից վերև բանը։ Այս այ ցույց եմ տալիս, չես նայում։ Երկու անգամ ասացի։ Այդ այս token-ն է, որով access ենք ստանում մեր API-ին նոր սարքած։ Այս bot-ը կառավարվում է իր տված, իր տրամադրած API-ի միջոցով։ Հա։ Հիմա ոնց որ սարքեցինք bot-ը, ինքը մեզ տվել է մի հատ sense token, որը իրենք կարանք ստանանք ու manipulate անենք տարբեր ձևերով։ Առաջի request-ը, որ ուղղակի հիմա ստուգում էի սաղա թե չէ, get min է։ Հա, երբ որ get updates, get yes image, making requests, ասում է, որ այս API-ը support անում մենակ get ու post, հա? We support get, post, HTTP methods, parsing parametrեր,
ու մենակ bot API-ի request-ների մասին է այս ամեն ինչի մեջ խոսք գնալու, հա։ Ասում է, որ 3 տեսակ query string-եր են support-անում, դրանք էսա, հա, այսինքն ինչ body-ներ կարելի է ուղարկել մեր request-ների հետ։ Եթե չեք գտնի, JSON-ը ստեղ սենց բաղկված է, հա։ Դնում եք, որ Postman-ն էլ հասկանա, որ սա JSON-ը։ Հա, այն դասի մեջ էր, այդ Postman-ի մասին էլ էր ինֆոն։ Հիմա գործնական ցույց եմ տալիս, որ տունը ամեն մեկը ձեր bot-ի համար սարքեք։ Այստեղ դե իմ մոտ կար collection-ները, բայց կարող գաք մի հատ new collection անեք, այդ collection-ի մեջ գաք, ասեք add request, ինքը սարքելու է մի հատ sense node request, անունը կդնեք Telegram, copy կանեք ձեր bot-ի token-ը, copy կանեք S-քանը, որը որ ուղարկեցի, իմ սարքածն էր, հա, ես սարքեցի, ինքը ինձ ուղարկեց այս token-ը, այս Telegram-ն է ուղարկել S-քանը, հա, ասել է, որ եթե ուզում ես access ստանաս, այս token-ը կուղարկես, թե ոնց օգտագործեմ token-ը, գրածա ստեղ, հա, ասում է, որ գրում ես S-քանը, հետո token-ը, slash, ինչ մեթոդ ուզում ես օգտագործես, այդ մեթոդի անունը արդեն։ Չէ, get կամ post-ը մեթոդի type-ն է։ Մեթոդները այստեղ գրած են։ Հա։ Collection-ում հիմա ես մի հատ Telegram ավելացրեցի, հետո ընդ տակը պետք է request-ները սարքենք, հա, ու մեր bot-ը այսպես է։ Add request ես անում, մի անգամից սենց սարքվում է։ Հիմա այս bot-ին access մենակ դու ունես, թե մենք բոլորս ունենք։ Չէ, բոլոր այն մարդիկ, ովքեր այս token-ը ունեն, access ունեն։ Դες ամեն ինչ կարող անեք արդեն, всё։ Այս ոնց որ ինքը հասանելի է դառնում մենակ այդ token-ը, ուրիշ ավտորիզացիա չկա։ Այսինքն ցանկացած մարդ կարա սարքի այդ bot-ը, token-ը տա մյուսին, երկուսով օգտագործեն։ Okay, հիմա պետք է գնանք կարդանք մի հատ այս get-me-ն մեզ ինչա պատասխանում։ Так, ուր է այդ get-me-ն։ Making requests. Չէ։ API տեստանն է, API տեստանը։ Հիմա այս get updates-ը ինձ վերադարձնում է բոլոր այն message-ները, որոնք այս chat-ում ուր կորավ։ Այս chat-ում իր ավելանալուց հետո գրվել է։ Հա։ Այս bot-ի ավելանալուց հետո ինչ message որ գրվել է, այդ message-ները ուղարկում է ինձ։ Okay, ստեղ ասում է, որ այս ID-ով chat-ում ոչ bot Լիանա Սահակյանը ինչ որ բան է ուղարկել։ Դե է փաստորեն։
Okay, ուրեմն սուտ է խոսում։ Ոչ ինչա, is Ոչ ոչ։ դրանց գրածը Գրած է is bot-ը false։ Այ ես գիտեք ինչ արեցի, չեմ ուղարկել, նա սխալ իրարելով send արեցի, ինձ false եկա։ Էդա ոչ։ Հա, ու դու ցանկացած update, հիմա ինքը ասում է մեզ, հա, այսինքն մի հատ JSON-ով ուղարկում է։ Հիմա եթե մենք ունենենք մի հատ front-end, որը հասկանում է այս JSON-ի մեջ ինչ է գրած, ինքը կարող է այդ message-ները convert անել հետ։ Հա, այսինքն սարքել նույն ձևի message, ինչ որ Telegram-ում երևում է։ Չգիտեմ, sticker, text, ես շատ իմանամ ինչ։ Այդ ամեն ինչ է։ Okay։ Ես եթե ուզում եմ ինչ-որ text ուղարկեմ, ո՞նց եմ անում։ Հեսա ոնց որ հերթով պիտի նայենք, ես էլ անգիր չգիտեմ, մի անգամ եմ օգտագործել, մի կես տարի առաջ։ Հələ որ գտել էի այդ get updates-ը, update մի հատ էլ անենք get updates, Տեքստ ուղարկեցի, տեքստը գոնե կերեմ։ Message test։ ամենավերջինն է։ Role-ը ինչ է։ Ատյամներ սկզբին էլ էր, բայց հա, չէ, շատ քիչ բան է բերում ինչ որ, չգիտեմ խի։ Սամյանը սարք։ Թե 400 մեսեջ է եկել իրենց հետո։ Ավելի նրանց հետո 400 մեսեջ է։ Ես ինչ-որ մի քանի send-եր արեցի, բայց փորձեր էի անում։ Լավ, չգիտեմ որ բայց սկսած փչացավ այս API-ը, բայց ամեն դեպքում հիմա կարելի է փորձել սարքել այս update-ի request-ը, հա։ Incoming update, one of option parameters we need to give it. Update ID, unique identifier, identified source from central customer. Հա, մեզ պետք է ստանալ հիմա ստեղ այս update ID, այս chat-ն է երևի, բայց այս ինձ թվում է Լիանայի ավելացրած chat-ն է։ Եթե ես չեմ սխալվում, Telegram-ում ուղարկած որտեղից այն bot 237-ից մինչև 7OU այդ URL-ի մեջ։ Այդ bot-ը slash bot 260-ը Մինչև get update։ այսքան է ցավ այդ բանն է։ Չէ, вообще-то, բայց լավ։ Մի հատ էլ փորձենք։ Okay, հիմա կփորձենք մի հայլ եղանակով սարքենք այս update-ը, կուղարկենք, տեսնենք ուր գնաց։ Հա։
մեր մոտ URL-ում ոչ մի բան չի փոխվում, փոխվում է վերջի հրամանը մենակ։ Ու մենք գիտենք, որ JSON-ով ինչ որ բան պիտի ուղարկենք, ու պիտի ուղարկենք post-ով, ու պիտի ինքը լինի այսենց մի բան, в общем։ Որտեղ այս ID-ն պետք է լինի մեր chat-ի ID-ն։ Get chat ID for Telegram bot։ Երևում է, բայց հիմա ես քանի որ վստահ չեմ այս ID-ի վրա, լավ կվերցնենք առաջինը, հա, message-ը մեզ պետք չի, chat ID-ն կվերցնենք, կդնենք ստեղ, message-ը կգրենք hello ու կուղարկենք ու չստացանք։ Չգիտեմ, հիմա կնայենք սենց մի հատ այն մյուս չաթերը, որոնք որ կային։ Ինչ ենք ուզում անենք, message գրենք։ Հա, ուզում եմ chat-ի ID-ն գտնեմ մեր։ Այս ID պետք է։ Չէ, token-ով որոշվում է bot-ը, բայց թե bot-ը որ chat-ի մեջ ուղարկի այս message-ը, հա, մի հատ պիտի ունենանք chat ID, մի հատ message։ Այդ chat ID-ն այս get updates-ով պիտի վերադարձներ, բայց ինչ որ խառը բաներ է ստացվել հիմա։ Այս ID-ն որ get-me-ով ID վերել եմ այլ։ Get-me որ արել ենք, այն ID-ը վերել, կարող է դա։ ID չէ, այս այդ չի, username, first name, նմանա կարանք փորձենք, բայց ոնց որ այս քիչ ավելի Չէ։ Հետաքրքիր է։ Admin logout class send message։ Real data ասում եմ dot օգտագործում եմ։ Կարելի է ջնջել ես սրան հիմա ստեղից։
Այ հիմա սկսեց ցույց տալ։ Chat member, chat ID-ն ունենք։ Այդ ID-ն մեզ պետք է ստեղ, որ ասենք send message post ուղարկենք ու ստանանք ստեղ։ Հա, bot-ին ջնջեցի chat-ից, որովհետև հիմա ավելացնելուց հետո ուրիշ գործողություն էր եղել, չէր հասկացել, то есть չէր հասկանում ինքը որ chat-ի մեջ է հիմա։ Էս հիմա ստեղ սկսեց երևալ։ Հա, էս JSON-ի մեջից էս չէ, նախորդ այստեղից get me of get updates of երևաց որ ինքը նոր chat-ում է ավելացել, հա։ Այդ chat-ի ID-ն այստեղ վերադարձրեց ինձ, որը հաջորդ request-ի համար իմ մոտ դարավ պարամետր, հա, ու իմ գրած տեքստը ուղարկեց IS token-ով bot-ին, send message-ով, հա։ Սկզբից սարքում եք այդ bot fadder-ով մի հատ bot, հետո սարքում եք մի հատ chat, հա, այսենց chat կամ հա, կարակ չսարքեք էլ մի անգամից իրան ոնց որ access անեք, ուր էր, հեսա ինքը, հա, էս էլ է համարվում chat, իրա get updates-ում միտեղ պիտի ձեր անունով ոնց որ իրան հենց start անեք, սկսի երևալ, հա, իրա էս get updates-ով գտնեք այդ chat-ի ID-ին ու փորձեք այդ chat-ում message ուղարկեք։ Հիմա պրոստը կարակ փորձեք այս request-ը հավաքեք ձեր մոտ, հա, մի հատ get updates արեք, վերցրեք chat ID-ին դրեք ստեղ ու մի հատ message փորձեք ուղարկեք։ Ինչ? Chat-ի ID-ն նույնն է բոլորիս համար։ Հա։ Ստեղ որ bot-ին, որ ուզում ես ասես message ուղարկի, այդ bot-ին։ Հիմա մեր մոտ այս chat-ում այս token-ով bot-ն է կապած, դրա համար այս դրեք։ Ուղարկել եմ Slack-ում դրած է, հեսա։ Իսկ հիմնական URL-ը Ահա։ Հիմնական URL-ը այս ամբողջ URL-ը հեսա։ Այսով էր։ Մեկ։ Սկզբի մասը որն է։ Հեսա, ուղարկել եմ։ Page request. Mà get ենք անում, get-ում ես որն ենք անում, հա։
Եթե bad request-ա, ուրեմն request-ից հենց request-ի URL-ի մեջ ինչ որ մի բան է սխալ գրել։ Ուղարկել եմ Slack-ում, կարաս copy անես, որ տարը սխալ չլինի միամիտ։ Հա։ Body-ում դնում ես format-ը raw text, ընտրում ես JSON, որ postman-ը հասկանա, որ JSON-ը ուղարկում։ Իսկ այս save ոնց է անում, ուղղակի Control S, save, հա։ Save։ Ինչ-որ բան գրած, որ դուք ուղարկեցիք ու գրեց hello, ոնց գրեցիք, թե մի անգամից։ Հենա, text-ի մեջ ինչ գրես, այդ է գնալու։ Տեքստի մեջ գրել եք, ուզում գտնել չեմ կարող։ Հա, լավ։ Կարող ես սենց անեմ, մի հատ ուշադիր նայեք։ Որ չեք ասում, որ լավ չի երևում, իմ նստած տեղից շատ լավ է երևում, դրա համար ես չեմ նայվում։ Կոնկրետ գազարազվին լավ չի երևում, Հա, մնացած լույսի տակ ոնց չի երևում։ Այդ բացի hello-ից առաջ մնացած ամեն ինչ դուք ոլորտի ձեռքով, այսինքն այդ հավաքվում ամեն անգամ, թե ինքը բերում է, դուք արդեն պետք է կավելացնեք։ Չէ, գրում ես, այդ text-ը, որ պիտի գրես, ինչ որ պիտի Այդ ամբողջը text-ը։ Ինքը դատար կա, request-ը որ create ես անում, դատար կա։ Ամեն անգամ դու պիտի ինչ պարամետր որ ուղարկելու ես, դրանք լրացնես։ Ամեն request-ի համար այդ body-ները միշտ տարբեր է ալնում։ Մենք ուղարկեցինք, դուք ուղարկեցիք այս խնդրում, տեքստը մեր chat-ում տեսանք, դրա ամբողջ նպատակը։ Դրա ամբողջ նպատակը իմաստը, որ իմանաս ոնց է սա աշխատում։ Ուղղակի աշխատել ձեր։ Հա, որ քեզ ասեն մի հատ այս endpoint-ին այս body-ով request արա, չասես այդ ոնց են անում, հա? Ինչն եք ստուգում, ասենք սրանով։ Ինչի ճիշտ աշխատել։ Ստուգում ես, որ bot-ը աշխատում է։ Հա, այսինքն երբ որ իրան request կա ուղարկել message, ինքը ուղարկելու է message ճիշտ այս chat-ի մեջ։ Ինչ է։ Հա, ես հիմնական մասը record եմ արել ճիշտ ասած էկրանի, ուղղակի այնտեղ միտեղ էլի անջատվել է recording-ս։ Այս վերջի բայրը կլինի։ Ինչ։ Այս վերջի բայրը կլինի։ Հա, այս հաստատ, դե հաստատ կա, ուղղակի կամերայի նկարածն է երևալու։ Բայց ինֆոն ոնց որ սաղ կա բանով հերթականությամբ, հա, իմ խոսացածն էլ կա, հենց որ կարելի է բացել, լսելով ուղղակի քայլ անել։ JSON-ը JavaScript-ական օբյեկտի նկարագրությունն է հենց։ Այդ JSON կոչվածը հենց տենց բաց JavaScript object notation-ը բացվում։ Չակերտ։ Այս մի հատ չակերտը չէիր դրել։ Այսի։ Հիմա այս դեպքում մեր bot-ը դառնում է մի հատ առանձին application, հա? Ինքը աշխատող application-ը, որը ունի իր API-ը,
այս URL-ով հասանելի, հա։ Այդ API-ը ունի այսենց endpoint-ներ տարբեր։ Հա, ստեղ այս ամեն ինչը իր հնարավոր բոլոր endpoint-ներն են։ Այսինքն եթե voice-ի recording ունեք, դաժե այդ recording-ը կարաք bot-ին ասեք, որ ինքը ուղարկի։ Ֆայլեր ուղարկեք, chat-ի ֆոտոն փոխեք, որը որպես input parameter ընդունում է chat-ի ID ու ինչ որ ֆոտո, հա։ Այդ պիտի ոնց որ չարչարվեք կազմակերպեք։ Ու sense դոկումենտացիա տալիս են ցանկացած API-ի հետ, հա։ Այսինքն ձեզ որ task տան API testing-ի, տալու են sense մի հատ բան, ասեն դե ստուգեք։ Այս դեպքում պիտի հասկանաք, որ ոնց է սարքվում ճիշտ request-ը, սարքեցիք ճիշտը ուղարկեցիք ու բոլոր են որ պիտի չաշխատի այդ request-ները պիտի կարողանաք սարքեք։ Այսինքն այս request-ը send message-ը չի աշխատում, երբ որ սխալ body եք ուղարկում։ Հա, եթե սա չուղարկեմ, չի աշխատում։ Հա, ու կոնկրետ իմ API-ը ինձ պատասխանում է, որ user-ի կողմից արած սխալն է պատճառը, որ սա չի աշխատում։